Arthur? Աստված իմ, արդեն շատ ուշ է, ինչի է, ղան։ Մամ ջան, խնդրում եմ մի անհանգստացի, չեմ ասկարում ինչի ես անհանգստացել, ամեն ինչ կարգին ա։ Հա, տանն ենք, դե բարի գիշեր։ Մայրը ձանգեց, ես չկարողացա ասել, ուր եք, որտեղ եք։ Ես ուզում քնեմ։ Լավ չես նայ։ Չգիտեմ, ինքն ստանում է։ Ինչ են խոր ջերմություն ունես։ Չգիտեմ դա։ Ոչինչ, լավ, սա քնեմ կանցնեմ։ Ճիշտ է։ Սպասիր։ Ամբողջությամբ տաք ես։ Ես դեղ բերեմ, լավ հիմա։ Հիմա դեղ բերեմ ես։ Ինքը չեմ ուզում։ Նար, եթե վատ ես, ուրեմն մի բան պետք է անենք, չէ՞։ Լուս ուզում քնեմ, արի գնամ քնենք էլի։ Լավ, նար, դու գնա, ես ջերմաչափ բերեմ։ Լարիսային ասել է աղվա գցի։ Ինչ եմ։ Կներես ուղակի ինձ միջև տուն բերեցին։ Լուս, վերջացրում։ Ինչ եմ ունես նրանցում խնդրում։ Միրանց մատ չուզեցի գցեմ։ Վերջ։ Չապ են ջերմությունը։ Լավ նշանը չէ, որ հարսնացույի պունջը կեզ են տվել։ Դեղ տամ ջերմությունը իչն։ Ինչ է եղել, վելիքունը չի տանում։ Հա, չեմ կարողանում քնել։ Ինչ է եղել, դղա, ասա տեսնեմ։ Խանգարեցի ձեզ։ Չէ, տեսա լույսը վառվում է եկա, բայց դու լավ չես անում, մինչև հիմա արթուն ես։ Հեսա կպարկի։ Չէ, ոչ միայն պարկել։ Բարգի ես ու մի գուշտ կքնես, առավության շուտ դիարտանաս, տեղ ենք գնալու, ժամը ութին։ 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 Ուր ենք գնալու։ Դե դուք ասեմ, կեզ համար շատ կարևոր տեղ ենք գնալու։ Շատ կարևոր։ Հա։ Հետաքրքիր եմ,
Դե գնա, գնա քնի։ Կանցնի որ խմես։ Երևի մեր սել ես հանար։ Լոս ոչ ինչ սակը քնում կանցնի։ Can't think of this. What you gonna do?